Այս առումով ԱՄՆ-ը եւ եվրամիության հետ հարաբերությունների խորացումն ու զարգացումը մենք որևէ կերպ չենք հակադրում մեր տարածաշրջանային հարաբերություններին։ Ընդհակառակը ԱՄՆ-ը եւ եվրամիության գրավչությունը մեզ համար նաեւ այն է, որ հարևանների հետ հարաբերությունների բոլորովին ուրիշ մշակույթի եւ քաղաքական իրողությունների կրող են նրանք։ Ես հիշում եմ այս դահլիճում տեղի ունեցած մեկ այլ հարց ու պատասխան, երբ տարածաշրջանային գործընթացների մասին իմ որոշ պատկերացումներին ի պատասխան ընդդիմության ներկայացուցիչը արձագանքեց. Այնպես է խոսում, կարծես մենք եվրոպական երկրներով ենք շրջապատված։ Իմ արձագանքը հետևյալն էր. Իսկ դուք վստահ եք, որ լավ գիտեք Եվրոպայի պատմությունը։ Եվրամիության բազմաթիվ երկրներ անցել են միմյանց հետ արյունալի պատերազմների, կոտորածների, թշնամանքի միջով, միջև այն պահը, երբ հասկացել են, որ պատերազմով ու թշնամանքով կորցնում են իրենց ինքնիշխանությունը, էլ չեմ ասում անվտանգությունը, բարեկեցությունը եւ ապագան։ Այսօր ես խոսում եմ նույն բանի մասին։ Մեր պատմական հայրենիքը ընդամենը գործիք է ուրիշների ձեռքին, մեր ինքնիշխանությունը, պետականության կայացումը ու զարգացումը թույլ չտալու համար, եւ պետք է հանգիստ թողնել մեր պատմական հայրենիքին։ Եթե չենք ուզում կորցնել իրական հայրենիքը, նույնպես այն ըմբռնմամբ, որ հայրենիքը պետությունն է, կոնկրետ Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ եթե հայրենիքը պետությունը չէ, ազգային ինքնիշխան պետությունը, ինչով օրինակ հայրենիք չէ Լիբանանը, Կալիֆոռնիան, Ֆրանսիան կամ Ավստրալիան, ինչով հայրենիք չէ։ Ըստ այդմ, մեր ինքնիշխանության եւ պետականության զարգացման հետագա գրավականը մեր հարաբերությունների կարգավորումն ու խորացումն է մեր հարևանների հետ, ոչ թե պատմական, այլ իրական Հայաստանի շահերի եւ գիտակցման հիման վրա։ Եվ կառավարությունը որդեգրել է այս կուրսը, որքան էլ հասկանում ենք, որ այս քաղաքականությունը թե ներքին, թե արտաքին մարտահրավերներ ունի։ Այդ մարտահրավերներից առանցքայինն իհարկե Ադրբեջանի շարունակվող ագրեսիվ քաղաքականությունն է, որն արտահայտվում է հռետորաբանությամբ, սահմանային սադրանքներով, Հայաստանի ինքնիշխան տարածքների շարունակական օկուպացիայով, սպառազինությունների տասնյակ միլիարդների հասնող ձեռբերումներով եւ այլն։ Այդ ագրեսիվ քաղաքականության անբաժանելի մաս են նաեւ Ադրբեջանի հայտարարությունները Հայաստանի բանակի բարեփոխումների, պաշտպանական նոր կառույցների ձևավորման, զինամթերքի ձեռքբերումների մասին։ Այսինքն, Ադրբեջանի կանխավարկածը որն է, որ Հայաստանի Հանրապետությունը սեփական երկիրը պաշտպանելու ընդունակ բանակ պիտի չունենա, ասել եմ եւ նորից ուզում եմ ընդգծել։ Մարտունակ բանակ ունենալը յուրաքանչյուր երկրի ինքնիշխան իրավունքն է։ Մյուս կողմից, մենք էլ ենք կարծում, որ տարածաշրջանում սպառազինությունների մրցավազք կսադրելը լավ տեղ չի կարող տանել, բայց իրականությունն այն է, որ մենք չենք ուզում Ադրբեջանի հետ սպառազինությունների մրցավազքի մեջ մտնել։ Իսկ եթե Ադրբեջանը այդպես չի մտածում, մենք այս դեպքի համար էլ առաջարկ ունենք եւ ասել ենք այդ առաջարկի մասին՝ ստեղծել սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմ, իրականացնել զորքերի հայելային հետ քաշում սահմանային գծից, ինչն ի դեպ կլուծի եւ Ադրբեջանի բարձրաձայնած 4 գյուղերի եւ մեր 31 գյուղերի հարցերը, իրականացնել սահմանային հատվածների ապառազմականացում եւ ամբողջ սահմանի պահպանությունը հանձնել սահմանապահ զորքերին, պաշտպանության նախարարությունների ստորաբաժանումները ետ տանելով դեպի մշտական տեղակայման վայրեր։ Սա նաեւ զորքերի հայելային հետ քաշման հայեցակարգի պարագայում կարող է իրագործվել։ Այս բոլոր առաջարկությունները անարձագանք են մնում Ադրբեջանի կողմից։ Հույս ունենք դրական արձագանք ստանալ խաղաղության պայմանագրի մեր 8-րդ խմբագրմանը, որն Ադրբեջանին է փոխանցվել սույն թվականի մարտի 14-ին։ Հույս ունեմ նաև, որ հայկական բաղանիս ադրբեջանական բաղանիս այրում հայկական ոսկեպար, ադրբեջանական աշաղը ասկիպարը, հայկական կիրանց, ադրբեջանական խեյրեմլի, հայկական բերքաբեր, ադրբեջանական կիզիլ հաջելի գյուղերի հատվածում սահմանազատման հարցում կգանք համաձայնության, եթե ոչ ամբողջական, գոնե հատվածական,
ինչ է էականորեն կփոխի մտնոլորտը մեր տարածաշրջանում։ Վերադառնալով ագրեսիվ հրատարաբանության թեմային, ուզում եմ նաև ընդգծել, որ ոչ Հայաստանում, ոչ էլ Ադրբեջանում շատ հաճախ չեն էլ նկատում այս երևույթի փոխկապակցված որոշ դեպքերում հայելային լինելը։ Երբ շատ դեպքերում ադրբեջանական հռետորաբանությունը կանխորոշում է մեր հռետորաբանությունը, մեր հռետորաբանությունը ադրբեջանականը։ Իհարկե այստեղ կա նաև հավի և ձվի թնջուկը, թե ով եղավ առաջինը, ինչու, ինչպես, ինչ տրամաբանությամբ։ Բայց ակնհայտ է, որ այս թափանիվը կանգնեցնելը բխում է մեր երկրների և տարածաշրջանի շահերից, և մենք պատրաստ ենք ջանքեր գործադրել այս ուղությամբ։